այս պահին Հայաստանի շահերից փոխօրակարքային թիմեկ հարցը ռազմագերիների եւ քաղաքացիական այն անձանց փոխանակման հարցներ, որոնք գտնվում են գերության անազատության մեջ Ադրբեջանի Հանրապետությունում։ Եվ մեզ ասվել է հրապարակային նկատի ունեմ, անդադար մամուլով, որ այ մոսկովյան այցի նպատակը սա է։ Վերջում պարզվում է, որ ստորագրում է փաստաթուղթ, որտեղ ռազմագերիների մասին խոսք չկա, ոչ մի պարտավորություն չի ստանձնվել, այսինքն նոյեմբերի 9-ի փաստաթղթի 8-րդ կետը չի իրացվում, մնացած բոլոր կետերը, որոնք որ մեր օրակարգը չեն, մեզ հետ կապ չունեն, օրինակ Քելբաջարից դուրս գալ, հա, Լաչինի միջանցքը հանձնել, կամ թվարկել, հա, բոլոր այդ կետերը իրացվել եւ իրացվում են ճշգրտորեն, շվեյցարական ժամացույցի ճշտությամբ կատարվում են, սակայն հայ ժողովրդին, հայ ազգին ուզող այս պահին ամենաառաջնահերթ հարցը չի լուծվել, չի լուծվում, բայց ես տեսնում եմ իշխանական պատգամավորների հարցազրույցները եւ նրանց հրճվանքը, որ տեսակ ես ինչ լավ բանա եղել։ Հիմա հարցը առաջանում, հայ ժողովուրդը տենչում էր, որ Իրանով բան ունենար, երկաթ գծով ճանապարհ ունենար, չգիտեմ, այն ինչ էր գրած, Ադրբեջանով գնա Ռուսաստան, բան, այս պահին, եթե չեմ սխալվում, անգամ մարնեուլով ադրբեջանական գյուղերով անցնելուց կրակեր են հայկական բեռնատարերի վրա, էլի, այս խնդիրը չլուծած բանը, մենք ուզում ենք հրճվենք այն թեմայով, որ նման հնարավորություն է տրվել, ես կարծում եմ հայկական օրակարգը տապալվել է Մոսկվայում եւ հայկական օրակարգով հարց չի քննարկվել։ Տեսեք, անգամ եթե մենք դիտարկենք ըստ ադրբեջանական հայտարարությունների, առ այն որ 62 ռազմագերիները իրենք չեն համարելու ռազմագերի, հետեւաբար Ժնևյան կոնվենցիայից ուզում են դուրս դնել եւ քրեական գործերով սկսել դատաքննություն եւ դատեր այդ մարդկանց, ապա 3 Մոսկվայում գոնե մնացյալ ռազմագերիների մասին պետք է ներ համաձայնություն, որ Ադրբեջանը համաձայնվեց մեզ հանձնել այսքան թվով ռազմագերիներ, որոնք որ մինչև նոյեմբերի 9-ն էին ռազմագերի կարգավիճակը ստացել եւ հայտնվել ադրբեջանական գերության մեջ, ինչ վերաբերում է 62 ռազմագերիներին, որոնք նոյեմբերի 9-ից հետո են հայտնվել այնտեղ, այդ հարցը քննարկվում է։ Գոնե այդ քանը դա է չի հաջողվել անել։ Իսկ այդ ռազմագերիների հարցը հնարավոր է, որ Ադրբեջանը այսպես ասած պահում է որպես հաղթատու, այլ այսինքն գրում են, որ տարբեր համայնքներ կարող են այսպես այդ ճանապարհի սահմանազատումների մասով ասեն, արդյոք սա պահվում է հետագայում։ Գիտեք, չեմ կարող բամբասանքներով առաջնորդվել կամ ինչ-որ նման ֆանտազիաներով, ակնհայտ է, որ պահվում են Հայաստանին ճնշելու համար, բայց այստեղ կարևոր հարց կա, Հայաստանն էլ կետերումի չէ իրացնելու։ Մենք երբ որ ինքը մի կետը չի կատարում, մենք այն մյուս կետերին չենք կատարում։ Մեր նախապայմանը պետքա լիներ որևէ փաստաթուղթ ստորագրելուց առաջ ռազմագերիների վերադարձը։ Չեն վերադարձում, չենք ստորագրում։ Ինչ պետք է անել։ Դա դժվարացնելու են մյուս հարցերը։ Ինչը։ Բայց ինչի՞ է դժվարացնելու, եթե դուք ստորագրել եք արդեն։ Ինչտա՞ դժվարանում։ Կոմիսիաներ են գալիս այնտեղից գնում արդեն երկաթ գծի հետ կապված։ Ինչա դժվարացել որ։ Ոչ մի բան չի դժվարացել։ Ճշնամու օրակարգը ես կրկնում եմ, ճշգրտորեն իրականացվում է այսօր։ Այսինքն այս հարցը չի իրականացվում։ Այսքան ռազմագերի պատմության սիմվոլը շարունակում է գնալ խոսալ։ Եվ երբ որ մենք նոյեմբերի 10-ին եւ նոյեմբերի 14-ին, երբ որ Լուսավոր Հայաստանը իր ճանապարհային քարտը զրապարակեց, մեր ամբողջ արգումենտացիան դրա վրա էր կառուցված։ Ոչ հայհոյանք կար, ոչ դավաճան, ոչ այս, ոչ այն։ Ամբողջ արգումենտացիան մեր կառուցված էր այս փաստի վրա, որ դուք չեք կարողանալու գնալ, բանակցել եւ ստանալ պրոհայկական լուծումներ անորոշ հարցերի վերաբերյալ, ինչպես նաեւ որոշակի հարցերի վերաբերյալ։ Հիմա անորոշ հարցերը սահմանային դեմարկացիան էր, որ ասում էին դեմարկացիա, չի Վլադիմիր Պուտինի խոսքում շեշտվեց, որ դա դեմարկացիա է, եւ որոշակի հարցերն էլ ռազմագերիների հարցերն են։ Ոչ այն հարցով ունենք պրոհայկական լուծում, ոչ այս հարցում։ Ավելին, ինչեւ Մոսկվա գնալը, ես ու չեմ կարող ասել, ես Հայաստանից եմ խոսում, կներեք, ինչ Ռուսաստան։ Ինչ կարողացան Ադրբեջանին այսպես ստիպել։ Ես չգիտեմ ինչ են խոսել։ Ես չգիտեմ ինչ են խոսել։ Ստիպել են, չեն ստիպել, ինչ ասելի է։ Մենք խոսում ենք Հայաստանից, Հայաստանի ղեկավարի այցից, Հայաստանի ղեկավարի բանակցությունների արդյունքներից։ Հիմա կարողա բանից են եղանանք ասենք։ Բայց մենք Ռուսաստանից, Ամերիկայից, Ֆրանսիայից չգիտեմ ու տնտեսական բում սպասում ենք այդ ճանապարհների ապաշխուչապ ներդրումների փոխանցման իշխանությունները։ Ինձ այս պահին մարդկանց կյանքերն է հետաքրքրում։
ես գիտեմ, որ գերության եւ ռազմագերու կարգավիճակով ադրբեջանական բանտում ամեն մի օր մնալը, դա շատ, չգիտեմ, ինչ բարերով նկարագրեմ, ես ինքս եղել եմ ադրբեջանում գերեվարված անձի փաստաբան, այդ գործը ոչ միայն եվրոպական դատարանում քննվում է ընդդեմ ադրբեջանի, Արթուր Բադալյանի գործն է, որը հաղարցին գյուղից գնացել էր անտար եւ գերեվարվել, ես գիտեմ, թե այնտեղ անազատության մեջ մնալը ինչ է, եւ ամեն մի օր մնալը ավել, դա մեծ խնդիր է մեր պետության, մեր ազգի համար, եւ գնալ հասնել Մոսկվա, ստորագրել թուղթ, որտեղ չկա որևէ պայմանավորվածություն գերիների մի մասին, չգիտեմ, հա մի հատվածին հետ վերադարձնելու։ Այսինքն իր նախապայմանը չի էլ քննարկվել, հա, ինչպես հասկացանք, գերիների նախապայմանը չի էլ քննարկվել, որովհետև նա իր Facebook-յան ստատուսում գրել էր, որ մեզ համար առաջնայինը սա է։ Կարծում եմ քննարկվել, հա, որովհետև ասվեց բրիֆինգում բաց, որ չհաջողվեց հասնել համաձայնության։ Ինքն քննարկվել չի հաջողվել։ Դե չի հաջողվել, դուք էլ չստորագրեիք այդ թուղթը։ Այսինքն պետք է հրաժարվել այդ թուղթից։ Այո, հա, էլի նստեր իր ինքնաթիռը հետ թրջեր գար։ Բանական, որ չենք ուզում անդրադառնալ Ալիևի կամ Պուտինի հայտարարություններին։ Բայց ով ասաց ձեր չեմ ուզում անդրադառնալ։ Ալիևի ինչ ասաց Պուտինի, ինչ ասաց կարևորը Հայաստանը։ Դուք ասում եք Ռուսաստանը չկարողացավ ճնշի, ես ասում եմ մենք խոսում ենք Հայաստանի ձեռքբերումներից կամ չձեռքբերումներից։ Այդ դեպքում ուզում եմ անդրադառնալ Ալիևին հայտարարությանը, որ ասաց Արցախի կոնֆլիկտը այլևս անցյալ է։ Ինչ ինչ նկատի ուներ, այսինքն ինքը հրաժարվել է այլևս մեր վերահսկողության տակ մնացած տարածքներից, այլևս հավաքն ունի եւ արդեն հարեւանության մասին է խոսում, ի՞նչ է սա նշանակում։ Ալիևը միայն այդ տեղ չի ասել, ինչ պատերազմը ավարտվել է, նա ասում է, որ Արցախի մասին արդեն պետք է խոսել անցյալով, Արցախյան հիմնախնդրի մասին, որտեւ այդ խնդիրը լուծվել է։ Բայց հարեւանությունը այդ թվում նաեւ ասում է Թուրքիան նույն տեքստը, նաեւ Չավուշօղլուի հայտարարությունները, առայն որ այն նախապայմանը, որ մենք ունենք ընդդեմ Հայաստանի, այլևս գոյություն չունի, որտեւ խնդիրը կարգավորված է։ Իրենք համարում են այս հաղթանակը, որ արձանագրել են, խնդրի կարգավորման ավարտ։ Այսինքն հավաքություններ չունեն մեր վերահսկողության տակ մնացած տարածքի վերաբերյալ։ Ինչ չեմ կարող ասել։ Բայց երեք շաբաթ։ Դա նշանակում է հավաքություններ չունեն։ Դա ձեր ենթադրությունն է։ Ասում եմ, իրենք համարում են, որ խնդիրը լուծել են։ Իրենք համարում են, որ խնդիրը լուծել են, եւ հետեւաբար արդեն խոսում են առևտրի մասին։ Մենք տեսնում ենք, որ խնդիրը իրենց լուծելու արդյունքում մենք ունենք ռազմագերիներ։ Մենք ունենք դիակների փոխանակման խնդիրներ։ Ես Արցախում հանդիպել եմ ծնողների հետ, մեր զինծառայողների, ովքեր անհայտ կորած են համարվում այս պահին, եւ մարդիկ հստակ տվյալներով ասում էին, որ օրինակ տվյալներ կա, որ սառնարաններում էլ ունեն դիակներ։ Այս փոխանակման խնդիրներն էլ կա։ Այսինքն բազմաթիվ հարցեր կա, որ այս հարցերը պետք է քննարկվեն եւ լուծումներ ստանան։ Այսինքն այլևս պարոն Մարտյան, որ Հայաստանի իշխանությունները մի էդի կամ այլ պետությունների դիմելով անիմաստ չէ։ Անիմաստ չէ։ Ուրեմն 21-րդ դարում Ժնևյան կոնվենցիաները վավերացրած երկիր Ադրբեջանի, ես երեք հայտարարություն եմ արել, նա կոնկրետ միջազգային հանցագործություն է կատարում ռազմագերիներին չվերադարձնելով, եւ դրան գումարած նաեւ փորձում է իր ներքին օրենսդրությամբ ռազմագերիների մի մասին անցկացնել որպես հանցագործներ։ Հիմա դա ունի կդնի ահաբեկչական խումբ են եղել, էս են եղել, են եղել, հա, այսինքն այս պրոցեսն են ուզում տանեն։ Հիմա մենք ինչ պետք է անենք, մենք պետք է մեր դիվանագետները, մեր դեսպանները, մեր միջազգային կառույցները, մեր ներկայացուցիչները պետք է քուն ու դաթար չունենան, եւ պետք է միջազգային ճնշումը ուժեղան Ադրբեջանի նկատմամբ, եւ աշխարհը պետք է Ալիևին ասի, դու ասում ես, որ հարթել ես պատերազմ, դու ասում ես, որ Արցախի հիմնախնդիրը կարգավորել ես, 21-րդ դարում 100-ից ավել ըստ որոշ տվյալների, չգիտեմ, որտեղ հստակ տվյալը չի ասում, ռազմագերի պահելը որն է, ասենք ով ասել, որ դու նման իրավունք ունես։ Ավելին ասեմ, ես դիմել եմ խոշտանգումների կանխարգելման կոմիտեին Եվրոպայի խորհրդի, որ այս կատարային եւ տեսնեին մարդկանց վիճակը, ոնց են պահվում, ինչ պայմաններում, եւ դրա արդյունքում նաեւ կարձանագրվել քանի օքի են, դեպի իրանք անդադ թիվը կերս թիվ են տալիս Կարմիր Խաչին, այս ձևով այս բանակցությունները ձգձգում են, եւ դրանից հետո արագ Ադրբեջանը հայտարարեց կարանտին, փակեց սահմանները, այսինքն պրոցեսներ կա, աշխատում ենք, որ անպայման այդ բանտերը մենք մուտք ունենանք, ոչ թե մենք նկատի ունենք ու միջնորդավորված, հա, անուղակի ձևով գոնե։ Բայց դուք պետք է միջազգային կառույցներով աշխատել, պարոն Մարոյան։ Եթե խռովել միջազգային կառույցների ձև ասել, որ այ քանի որ մենք ոնց որ թե բարարարված չենք ձեր քայլերով եւ հայտարարություններով ու չաշխատել, դա բերելու է նրան, որ մենք մնալու ենք Ալիևի հույսին։
Այսինքն եթե ուզում եք Ալիևի հույսին մնալ, միայն Ալիևի կամքից կախված լինի, ինքը կտա հայ ռազմագերիներին, թե չի տա, կարծում եմ դա շատ վատ է։ Միայն Ռուսաստանն է միջնորդական առաքելություն, որպես այդպեսին իրականացնում, ոնց որ թե ձեռքերը լվացած։ Եթե միայն Ռուսաստանը լինի, ապա չի խոսվի նաև նախագապուցինի շուրթերով, որ ԵԱԿ Մինսկի խումբը պետք է գործի։ Դա նշանակում է, որ միջազգային հանրությունը ի դեմս ԵԱԿ Մինսկի խումբի շարունակելու է աշխատել, անելիք ունի։ Մենակ Մինսկի խմբից պարոն Արքյանը բանը Ելիսեյան պալատի տարածած հայտարարության համաձայն Մակրոնը Պուտինին նշել է, որ պետք է Ղարաբաղյան հարցը լուծվի քաղաքական առումով, նախ սա ինչ է նշանակում։ Այսինքն ուժի սպառնալիքի կամ ուժի կիրառում չպետք է թույլ տալ։ Իսկ ընդ դիվանագիտական հարց Դա ինչ է, դա միշտ ասվել, դա միշտ ասվել։ Այս կնոր պատերազմի կտանգը միշտ ցա, որ ասում եք ուժի սպառնալիքով չպետք է։ Չեմ, հիմա տեսեք ինչա տեղի ունենում։ Ուժի սպառնալիքով չի որ գալիս են ասում, մենք շուրնուխն պետք է կանգնենք։ Վարչապետը ինչ ասում, ասում է, եթե ասենք չէ, կռիվը կգա Սյունիք։ Վարչապետի հրապարակային խոսքին եմ հղում անում։ Նշանակում ուժի սպառնալիք կա, չէ՞ դեռևս։ Հիմա ես էլ օրինակ եմ բերում, ասում եմ, այդ նույն Google-ի, այդ նույն միջազգայինորեն ընդունված քարտեզը, որ դուք ինքեք ընդունել, ըստ այդ քարտեզի, Սևակավանում իրենք 1.5 կիլոմետր Հայաստանի խորքում են։ Հիմա եթե մենք իրենց ասենք հետ գնացեք, մինչև 7 դիրք շատ լավ կահավորված ադրբեջանական։ Մնում եմ ես։ Եթե դա չեք ասում, գոնե ասեք այն մյուս տեղերում, որտեղ որ դուք ուզում եք գաք առաջ, այդտեղ մի պահանջ եք որ գաք առաջ։ Մենք էստեղ ենք թողնում, դուք էլ այնտեղ թողեք։ Այս նույն գծերի Հիմա գոնե ես դա մինչև հունվարի 11-ն եմ հրապարակել քարտեզը բան։ Հիմա գոնե այդ մասով բան խոսվում է, բան խոսացվել է, ինչ որ բան արվում է, ես չգիտեմ, որտեղ արդյունք չկա։ Որտեղ արդյունք, եթե արդյունք լինի, ես կտեսնեի, որ ինչ որ բան տեղի ունենում։ Պարոն Մարուկյան, ռազմագերիների վերադասման բանակցությունների մասն են խոսում դրաօրակարգի տապալվում, բայց սա ինչպես երևում է իշխանություն ինքը իր ներսում, նույնիսկ չգիտի, թե մենք քանի գերի ունենք այնտեղ։ Քանի որ տվյալները գաղտնի են, ես կարծում եմ ինչ որ թվեր ունեն, բայց դա չեն կարող հրապարակել, որովհետև պաշտպանության նախարարությունը ասում է, դա պետական ռազմական է։ Որովհետև այն մասով, որ մասով, որ Կարմիր Խաչնա տվյալները տալիս, գաղտնի է։ Կարմիր Խաչի հետ ամբողջ նամակագրությունը, կորրեսպոնդենսը, բանը, գաղտնի է։ Իրավունք չի հրապարակել։ Չգիտեմ, դա այդ եմ ասում, դա գաղտնի է, այսինքն նայեք, գաղտնի խողովակով, ես ձեզ ընդհացակ կարող ասեմ, իմացեք, գաղտնի խողովակով, Կարմիր Խաչին, Ադրբեջանը օրինակ, ասում եմ, մենք ունենք 3 ռազմագերի, Կարմիր Խաչը այդ գաղտնի խողովակով Հայաստանի իշխանությանն ասում է, Ադրբեջանը ասում է, ունենք 3 ռազմագերի, այս մարդիկ են, դու Հայաստան քանիստ ունես, Հայաստանը նույն գաղտնի խողովակով, ասում եմ, մենք հեր ունենք մի ռազմագերի, օրինակ, նույն խողովակով գնում են այնտեղ, իրանք ասում են, դե մենք մեր 3-ը տանք, դուք ձեր 1-ը տվեք, այդ փոխանակումը տեղի ունենում, մեկ է պարզվում, որ իրանք մոտ 3 ռազմագերի, ինքն կողմը, այսինքն հա մագի վերջ չի ասում բաց թե ինքը քանի ռազմագերի ու Պարոն Մարտյան, օրինակ եթե վարչապետը հրաժարական տվաց լիներ եւ այս բանակցություններին գնար, ասենք նոր վարչապետ կամ ժամանակավոր կառավարության ղեկավար, իրավիճակը կարող է այլ լինել ձեր բացի։ Ես կարծում եմ, այո, ես կարծում եմ, այո, որովհետեւ այդ նոր մարտը կաշկանդված չէ լինի նոյեմբերի 9-ի փաստաթղթի շարունակական process-ով, կասեր, որ ընդունում է այն ինչ որ կա որպես իրողություն, չես կարող ռևերս անել դա, բայց դրա շարունակական process-ները կարող են տեղի ունենալ, եթե մեր նախապայմանները կբավարարվեն։ Հիմա կարողանում է ասել գործող վարչապետը դա, թե ոչ, մենք տեսնում ենք, որ ոչ, ինչու, որովհետև ունի մի մարդու այդ գործ, որ իրար ինչ ասես ասել են, եւ ասել, որ դա ոչինչ դա բան չի փոխում, վստահաբար դա բան փոխում է, պետք է զրոյից մարդկային հարաբերություններ կառուցել նաեւ այդ հարթակում։ Հիմա դա չի ստացվում։ Անընդհատ վարչապետը իրար ինչ ասես ասած, լիդերները չեն կարողանալու գալ ընդհանուր լուծման, օրինակ ռազմագերիներին եկեք տանք։ Բայց այդ նույն ճշմարտ տակ, այդ ճշմարտ տակ ստորագրվում են փաստաթղթեր, այսինքն ու հրճվում, որ այ հիմա մենք էսա գնացքները սենց կգնան, հետո էս կոմով կմտնեն, հետո այն կոմով կգնան, բան։ Հայ ժողովրդին այդ ծնողներին այդ մարդկանց այդ գնացքները, հա՞։ Մեր իշխանության ներկայացուիչները կարծես ռուսին էին նաև մեծ հաշվով մեղադրում, որտեղ ասում են, որ սա ռուսի պատվախնդրության հարցն է, այդ մասին գրել էր Արման Բաբաջանյանը, այդ մասին գրել էր Ռուբեն Ռուբինյանը եւ էլի մի շարք պատգամավորներ։ Դե սպասենք ռուսների արձագանքի։ Այսինքն մենք իշխանություն չունենք, իրենք էլ են փաստում, որ անիշխանություն է եւ մեր ռուսը շարունակում։ Փորձել քուբ խնդիրները բարձել ուրիշների վրա կամ ուրիշի գրպանը գցել, դա էլ դիվանագիտության մեջ սխալ ձևա ընդհանրապես, եւ
եթե մարդիկ բանակցային ֆորմատիկ, բանակցություններ վարելու փորձ չունեն, գիտելիք չունեն, տարական բազային մոտեցումներ չունեն, հետ պետքա նման բաներ ասեն։ Այսինքն մտածում են այդ ձևով բանան, ասենք շանտաժանենք, ստիպված ասեն, լավ հայտարարենք, լինում գնանք այս ռազմագերիներին բերենք տանք հայերին։ Կարող է դա տեղի ունենա, այսինքն, բայց դա էդ էր ճանապարհը։ Դե էդ էր մի շաբաթ 11-ը նման բաներ ասելիք, 11-ին հարցը լուծեիք, էլի։ Պարոն Մարկյան, հիմա որ այս հայտարարության հատ մեր համար քիչ թե շատ շահեկան ու երրորդ կետը այսպես կյանքի չի կոչվում, արդյոք Երևանը պիտի մտածի այդ հայտարարությունը հետ կանչելու կամ հրաժարվի։ Ինչը հետ կանչի, եթե հայտարարության բոլոր կետերը իրացրելա։ Հասկանու՞մ եք, կան գործողություններ, որոնք հողի վրա իրականացված են, ինչը հետ կանչի։ Հայկական զորքերը հետ գնան բան Քարվաճար, թե հայկական զորքերը եւ բնակչությունը հետ գնա բան Լաչին։ Երկրորդ փաստաթուղթն աստորագրվում դրա մասին։ Դե էտ եմ ասում, պետքա գոնե դա չստորագրեր, ասես, մենք արկախում ենք, վերապահումներ ունենք, ինչու՞, որովհետեւ այն 8-րդ կետը չեք կատարել։ Մենք այս կետերը կատարելով եկել ենք։ Դե չէ, չէ, կարող ունենար։ Պարտության սիմվոլը չի կարող նման բաներ ասել։ Կասկածում եք, որ բանավոր նորից լրացուցիչ փող ըմբռնման շրջանակներ ինչ որ բաներ է ձեռք։ Ես ամեն ինչի վրա կասկածում եմ, այսինքն ես ինչեւ փաստ չունեմ, ամեն ինչի վրա կասկածում եմ։ Դա վարչապետի խոսքն է, ասում էր, որ վերջին շրջանների հանձնումը, որոնք փաստաթղթի հետ կապ չունեն, դրանք բանավոր փող ըմբռնման։ Գիտեմ, հասկացա ինչ նկատի ունեք, ես էլ ասում եմ ամեն ինչի վրա կասկածում եմ։ Ադեկվատ։ Ինքը բանավոր ինչ իրանք ինչ են ասում, իրանք ասում են, դե քանի որ Զանգելան եւ Կուբատին այլևս հա իրենց վերահսկողության տակ է, իրանք եկեն ասեն, հիմա մենք որտեղ պետքա կանգնենք, հա այս քարտեզով եւ այս բանով, այս GPS-ով մենք ստեղ պետքա կանգնենք։ Ես էլ իրանց ասում եմ, բա այդ նույն քարտեզով, այդ նույն GPS-ով 1.5 կիլոմետր այնտեղ հայկական տարածքի խորքում ենք կանգնած, ավելին բուֆերային գոտիները լրիվ մեր տարածքի հաշվին է բոլոր տեղերում արված գրեթե։ Այդ հարցով բան խոսում եք, թե չեք խոսում։ Պարոն Մարուկյան, լրատվամիջոցներից մեկը, մասնարարաբար Թիվինգը արդեն որոշ ռեպորտաժն է պատրաստում ադրբեջանցու անխոչնդոտ Հայաստան մտնել շրջելու, տեսանկարահանելու եւ այլն, այսպիսի տեսանյութեր է հրապարակում, եւ ազգային անվտանգության ծառայությունը ֆորմալ հարցում է պահանջել ու դեռ չգիտենք պատասխանի թե ոչ։ Այսպիսի փաստերը ձեզ համար վտանգ չեմ տեսել այդ ռեպորտաժը, մեկը կար, որ ասում էին, որ հին նկարահանում է, մենք շատ ենք ահազանգել շատ, որ Իրանի անձնագրով, Իրանի Իսլամական Հանրապետության անձնագրով բազմաթիվ ադրբեջանցիներ են միշտ մուտք գործել Հայաստան եւ միշտ մուտք գործում, եւ մեր անվտանգության մարմինները պետք է ուշադիր լինեն։ Դա ես ասել եմ 12 թվից սկսած, երբ որ ես պատգամավոր եմ ընտրվել։ Դուք այսօր ձեզ անվտանգ զգում եք, դուք երկրում պատգամավոր եք եւ քանի դեռ իմ եղբայրները եւ քույրերը գտնվում են ադրբեջանական բանտերում, ես ինձ անվտանգ չեմ զգում։ Երբ որ նրանք կհանձնվեն Հայաստանի Հանրապետությանը, երբ որ կսկսվի պրոցեսներ արդեն խաղաղության մասին խոսակցություններ, կարող է անվտանգ զգանք։ Ես պայն, եթե ինչ-որ մեկը մտածում է, որ այս ջախջախիչ հարվածից հետո մենք կարող ենք մեզ անվտանգ զգալ, դա ուղղակի աբսուրդ է։ Ամեն դեպքում ասենք, մենք մեր բանակը վերականգնել ենք, որ մեզ անվտանգ զգանք, հա՞։ Անվտանգության ծառայության պետեր Ադրբեջանի եւ Հայաստանի հանդիպել էին Նախիջևանի սահմանում։ Դուք տեղեկատվության տիրապետում եք, ինչ է դրա։ Իմ տեղեկության համաձայն ռազմագերիների եւ այդ տարածքների քննարկման հարցերն այն։ Այսինքն ես նաեւ ես էլ չեմ հասկանում մեր մեդիայի կամ մարդկանց մոտեցումը։ Եթե պետքա 100 անգամ էլ հանդիպել, որ մի ռազմագերի ընտեղից գտնել բերել, եթե պետք է 100 անգամ էլ հանդիպել, որ մի եղբայրական գերեզման եւս հայտնաբերվի, որտեղ մեր զինվորներն են թաղվել ադրբեջանցիների կողմից եւ տեխնիկա մտցվի հանվի այդ մարդկանց դիակներն ընտեղից, պետք է 100 անգամ էլ հանդիպել։ Հիմա դուք գիտեք, որ օրեր առաջ այդ հանդիպումների արդյունքում տեխնիկա մտցվել եւ 14 զրամրեն ասում են դիակ, բայց 14 դիակ, չի 14 պարկա, դա դնեթով կպարզի քանի դիակա։ Այսինքն պետքա ամեն ինչ պետքա անել։ Եթե պետքա ես էլ եմ պատրաստ գնամ հանդիպեմ, իմանանք տեղը։ Ես արդյունքում ներեկա, դե բաժը ցես համանախագահի հրաժարականն է ուրախացում, արդյոք չի պարտվել այդ պահանջը հիմա նաև քաղաքական ուժերի մոտ, եւ ինչպես եք պատրաստվում։ Չէ, կոնսենսուս մինուս 1-ը ուժի մեջ, հա, վաղը պետաիրավական հանձնաժողովում ես ձեզ իրազեկում եմ, ես զեկուցելու եմ մեր ճանապարհային քարտեզը որպես ԱԺ հայտարարության
որոշման նախագիծ, որի առաջին կետը պարտության սիմվոլ վարչապետի հրաժարականն է, եւ մյուս կետերով քննարկում է տեղի ունենալու։ Պետաիրավական հանձնաժողովում ժամ 1-ին։ Մյուս փաստաթղթով, որը Տարոն Սիմոնյանն է զեկուցելու, քննարկվելու է նոյեմբերի 9-ին ստորագրված փաստաթղթի իրավաչափության հարցը։ Այն համատեքստում կարծում եմ դա մենք հիմա քննարկենք, որտեղ երբ որ ներկայացրել ենք, կետերը իրականացված չէին։ Այժմ պրոցեդուրաներով իշմեք, որ արտահերնից տրավեցինք, տապալեցին։ Այդ նախագծով էին հրավիրել։ Հիմա ինքը սովորական պրոցեդուրաներով եկե հասելա տեղ։ Այն կետերը, որոնք իրացված են, անիմաստ է քննարկել, հենց 8-րդ կետն ենք քննարկելու։ Վաղը խորհրդանում, թող իշխանական պատգամավորները դե գան ու այդ հրճվանքով ասեն, որ բայց ամեն դեպքում գնացքները կգնան բան, թող գան ասեն։ Չեն, նա մեն Facebook-ում են գրում, նրանք համակցությունն են, որ ասա։ Նիկոլ Մարտիկը շարունակում է մնալ ձեր օրակարգում, ընդդիմության օրակարգում, հանրապետության նախագահի, նա 3 հարցազրույցի հայտարարությամբ է հանդես եկել, ինչպես նաև կաթողիկոսների, եւ փաստորեն իշխանությունը իր ներսում քննարկում է ընտրությունների գնալու հնարավորությունը։ Տրամաբանական է, եթե նա պետք է ընտրությունները։ Միտեք 3 գիշեր ինչ եմ մտածել։ Երբ որ այդ հայտարարությունը հրապարակվեց ու ես տեղս չէի գտնում այդ վիճակից, մտածում եմ մի բան, ո՞նց է հնարավոր երկրում կազմակերպել ընտրություններ, երբ որ հարյուրավոր մեր զինվոր, մեր հերոս նահատակների մարմինները դեռևս չեն ճանաչված, ԹՆԹ գործընթացի մեջ են, եւ օրինակ մի քանի տասնյակել ռազմագերի գիտես, որ ադրբեջանական բանտում նստած են։ Իսկ իշխանությունը այս ֆոնին, այդ ֆոնին, հա, այդ ֆոնին առաջարկում, ասում են, այդ ֆոնին դուք առաջարկում եք մեզ արտահերտ ընտրություններ։ Այնպես չէ, որ ինչ-որ մենք վախ, մենք վախն է պատրաստենք այդ ընտրությունների։ Եթե հանկարծ ուզենան լուսարեն խորհրդանը, նախ առաջի քայլը որ անելու ենք, ես առաջադրվելու եմ որպես տեխնացու, կընտրվեմ, չի լուսարվի խորհրդանը, չեմ ընտրվի, կլուսարվի խորհրդանը, գնալու ենք ընտրության։ Այնպես չէ, որ վախեցել ենք, այդ առաջարկից տեղներս չենք գտնում։ Բայց ուզում եմ ասել հետևյալը։ Այս իրավիճակում, երբ որ ամեն օր երկրում ԴՆԹ-ով ճանաչված արդեն այդ վիճակից դուրս եկած, հա, ճանաչված աճումները փոխանցվում են եւ թաղումներ են երկրում տեղի ունենում, այդ վիճակով ո՞նց են մարդիկ պատկերացնում ընտրական գործընթաց, ո՞նց են այն ծնողների աչքերի մեջ նայելու, ում տղաները այս պահին եղբայրները, ամուսինները, հայ սպայն ադրբեջանական բանտերում են, գնալու են ռուպերով այդ մարդուն, ինչ ասեմ։ Փող վարչապետը ասում է Ավինյանը, ես խնդիր չունեմ այդ մարդկանց աչքերի մեջ նայել։ Դե թող գնա նայի։ Ուրեմն Արցախում մեզ ասեցին, ես շուկա մտա, սկսեցի ժողովրդի հետ շփվել փողոցներում, մարդիկ ասում էին, պատերազմի ավարտից հետո առաջին հայաստանյան քաղաքական գործիչ է եւ բացասիչան բաժնատրանսնեք, որ եկել եք ժողովրդի հետ շփվում եք այստեղ։ Որևէ քայլ։ 2-3 օրվա մեջ։ Թող գնան, դե ասում եմ, ես չեմ տեսել։ Թող ասեն, ով է գնացել։ Ամեն դեպքում ժողովրդի ասացնեմ ձեզ փոխանցում։